Twitter'a iki kısa çıkardı. Tegutov Apaga General Armin Zeneli. Միջոցառումների շարքը Զորահան Դեսովս կսած Լուկաշինի Հունան Ավետիսյանի դպրոցի աշակերտների ոգևորությունը մեծ է։ Անկախության 25-ամյակի արդիվ նոր պուրակ ու բացօթյա դասարան ունեցան։ Նորատունք ծառերն էլ մեծ ու լավ ապագա են խորհրդանշում։ Իսկ 12-րդ դասարանցիները ուղիղ միացումով իրենց հասակակից արցախցիների հետ ծանոթացան։ Ստեփանակերտի Անդրեյ Սախարովի անվան 8-րդ դպրոցի հետ հերոստակամուրջ կազմակերպելը դրա վառ դրսևորումն է։ Միացյալ ուժերով կազմակերպեցինք այդ հերոստակամուրջը, կարծես Վիկտորին անցկացրեցին նվիրված Հայաստանի անկախությանը։ Վիկտորինա հարցեր էինք իրականացրել, որի միջոցով գրեցինք ազատ անկախ Հայաստան Արցախ, Վիկտորինայի հարցերի ըստ դրա պատմության վերաբերող հարցեր էին։ Հարցերը վերաբերում էին հայերին, հայոց աշխարհին։ Օրինակ հայոց բիբլիական տաճար 7-րդ դարում Ոչ հեռու անցյալում դպրոցականների շրջանում մեծ տարածում ուներ տիեզերագնաց դառնալու երազանքը։ Այսօր ցանկանում են գեներալ դառնալ, ինչպես 4-րդ դասարանցի Արմեն Զեյնալյանը։ Իսկ զինվորական դառնալու օրինակը նրա համար փոխգնդապետ հայրն է եւ այս դպրոց հաճախակի այցելող գեներալ լեյտենանտ Մուրա Սարգսյանը։ Պաշտպանության նախարարի խորհրդականը ռազմահայրենասիրական դաստիարակության գծով ամուր կապեր է հաստատել հերոսի անունը կրող կրթօջախի հետ։ Այս սիրով բալիկները որը իսկապես մեր ոսկե երիտասարդությունն է, որոնք իրենց ցուցաբերել են 1992 թվականներին, 92 թվականին ինձ հետ մարտնչելով մեր ոսոխի դեմ, ապա ցույցն է, որ մեր երիտասարդները մեզ հզոր են։ Համոզված եմ, որ մեր երեխաները իրոք մեր ապագան են։ Անկախությունը սավառնող թռչուն է խորագրով միջոցառումը վարելու պատիվը տրված էր այս տարի աշնանային հարմոնիա միջազգային մրցույթում առաջին տեղ գրաված դպրոցի աշակերտուհի Նելի Ղևոնդյանին։ Դպրոցի տնօրենությունը ջանքու երանչի խնայում աշակերտների առաջընթացը ապահովելու համար։ Դպրոցը, որը կրում է հերոսի անուն, արդեն իսկ պարտավորեցնող է, որ բավարար հիմքերի վրա դրվի եւ լավ ոչ թե բավարար ռազմահայրենասիրական դաստիարակությունը, որը արտահայտվեց այսօրվա միջոցառման մեջ։ Կրթօջախի նոր ձեռքբերումներից է նաեւ նախակրթարանը, որը բացվել է դպրոցի մասնաշենքում։ Արմավիրի մարզպետը խոստացել է, որ կլուծվի նաեւ ամբողջ մասնաշենքի նորոգման խնդիրը։ Իսկ տոնական միջոցառումից ոգևորված մանկավարժական կոլեկտիվը աշնանային արձակուրդներին Արցախ մեկնելու որոշում կայացրեց։ Ստեփանակերտի դպրոցի հետ կապերն ամրապնդելու նպատակով։ Կարինե Վարդանյան, Ռուբեն Սարգսյան, Կարեն Թաթևոսյան, այսօր